Ca arțoc, aveli tancarzec resurs ca intelectuală. Zalmanalul în superzalgațat arțuna bera ca în ieternele, e hamășara in ca avea ca nuțean meci tela de ornelu și în tal pornele, ciunel anatonel, e vocel nepastavor, așara de la candic. Apoi voi ne gahni că sunt pesa ca n-ar ce taxi. E de imă ne dânem miliard, aparțoc ca uranang, artadrel, mărțunat, apreang. Եթե ունենանք շատ մրցունակ արտադրանք, կկարողանանք այն իրացնել համաշխարհային շուկայում։ Ցավոք պետք է հիասթափեցնեմ, ոչ մեկը, ոչ մյուսը հնարավոր չէ առանց մի գործիքի։ Այն երկրները, որոնք ունեն հաջողություն, օգտվում են գործիքից, որին տիրապետել են հայ գործարարները, առևտրականները։ Եվ հարավ-հյուսիս և արևելք արևմուտք առևտրական ճանապարհներին հայ առևտրական նավերն էին նաև ճամփորդում։ Հայ առևտրականները արտահանում էին հայկական արտադրության ապրանք, օրինակ Օսմանյան կայսրության Պարսկաստանի, ռուսական կայսրության արտադրությունը կազմակերպում էին մեծամասամբ հայ արհեստագործները։ Իսկ ներկրում պատկերացրեք, նույնպես կատարվում էր հայկական, այսպես ասած, դիստրիբյուցիոն ցանցի կողմից։ Եթե Ավստրիայում առաջին սրճարանները հայերինն էին, ապա միայն այն պատճառով, որ սուրճի ներկրողը հայեր, հատկանշական է, որ այդ հային հաջողվել էր առաջին հերթին իմանալ կամ հայտնաբերել սուրճի մասին, գտնել պատրաստման եղանակը և բաղադրատոմսը, փոխադրել այն Եվրոպա, գտնել հարմար տեղ և պայմաններ և իրացնողներ սուրճի իրացնելու համար, սովորեցնել եվրոպացիների խմեր սուրճ և այլն։ Այս ամենը, ինչ որ ես ձեզ թվեցի, արվում է մի գործիքի օգնությամբ։ Այն իրենից ներկայացնում է տնտեսական ինֆորմացիոն պահեստ, որտեղ ինֆորմացիա են լցնում բոլոր մասնակիցները և այնտեղից օգտվում միևնույն ժամանակ։ Այդ գործիքի անվանումը պայմանակորնորեն հայերենով մենք կվերցնենք այն անվանումից, որը արդի ժամանակահատվածում օգտագործում է միջազգային տնտեսական տերմինալոգիայով. Այսինքն, այս բառը ընդամենը մի քանի տարիների պատմություն ունի. Economic intelligence, intelligence economic. Ընդ որում Ճապոնիայի նման գեղեցիկ տնտեսական ինֆորմացիոն բանկում, որտեղից օգտվում են բոլոր ճապոնական ձեռնարկությունները, ինֆորմացիան լսում են միայն 120 մարդ, ես թվեցի ուզում, այսինքն 120 մարդ աշխատող ունի, այս կարույցը ունի միայն 120 աշխատող, ինչ է իրենից ներկայացնում այս ինտելիգենս էկոնոմիկը, սա այսպես ասած տնտեսական հետախուզություն է, որը տալիս է տեղեկատվություն շուկայի տնտեսական միջավայրի, մաքսային և իրավական փոփոխությունների մասին, վարչական խնդիրների, պահանջարկի փոփոխության կամ սպառման սովորությունների փոփոխության, մրցակից ձեռնարկությունների, հնարավոր համագործակից ձեռնարկությունների մասին, դիստրիբյուցիոն ցանցերի, մտած նորամուծությունների, ինչպես նաև այլ անհրաժեշտ տեղեկատվություն արտասահման, արտահանման կազմակերպման համար։ Եթով պեի Այբուբենի հայկական տարրերին նման գրերը, այս երկրի քրիստոնեական եկեղեցու հայկական մոնոթեիզմը ապացույցն է նրա, որ Աֆրիկայի և Արևելքի առևտրական դուռ հանդիսացող Եթովպիան հայկական առևտրական մեխանիզմի մասն էր կազմում և հակառակը, քանզի Հնդկաստանից դեպի Արևմուտք և Մերձավոր Արևելք ամենակարճ ճանապարհն էր։ Իսկ Հնդկաստանի հայկական արդյունաբերության մասին ասեմ միայն, որ Հնդկաստանի այսօրվա արդյունաբերության նախահայրերը հայեր են։ Հայերը արտադրել են արտահանել ավելի առաջ, քան անգլիացիների մուտքը Հնդկաստան։ Սուրճի գաղտնիքի սև թուլմի մեջ է նաև թաքնված ոչ միայն տնտեսական գործառույթների պատմության գաղտնիքը, այլև հայկական ցեղասպանության գաղտնիքը, ունենալ առևտրական համաշխարհային մեխանիզմ նշանակում է ունենալ կապիտալ,
առևտրային բանկ, որը օգնում է ապրանքից ստացված գումարը շրջանառել, փոխարել, ֆինանսապես ապահովագրել։ Օսմանյան կայսրության 95 բանկերը հայկական էին։ Դրա մասին գրում է մեդալի մեծագույն պատմաբան Լեոն, սակայն նրա խորհրդական կապիտալի երկրորդ մասը 18-ից 17-րդ դարմինչը 20-ի սկիզբ չի հրատարակվել։ Ավելի ճիշտ հրատարակվել է մեկ անգամ, առաջին հրատարակության ժամանակ։ Մյուս հրատարակությունները միայն 16-ից 18-րդ դարին է վերաբերվում։ Լեոն քննադատվում է սովետական պատմիչների կողմից, ծաղրվում, անվանվում բուրժուազիա և արևմտյան սոցիոլոգիզմի հետևորդ։ Ստացվում է այսպես. Օսմանյան կայսրության գլխավոր հարկատուն հայերնային, գաղտնիք չէ, որ Օսմանյան կայսրության բանակը անմիջականորեն ֆինանսավորվում էր հարկատուներից։ Թե ինչու պետք է սուլթանը սպաներ և ոչնչացներ իր հարկատուներին, կտրելով իր սեփական ձեռքերը։ Հեղափոխությունը կատարվեց միայն նույն ժամանակահատվածում, ինչպես ռուսական, այնպես էլ օսմանյան կայսրությունում։ Հետաքրքիր զուգահեռներ կան։ Այս հեղափոխությունների միջև շատ հետաքրքիր զուգահեռներ կան։ Ռուսական հարուստ կայսրությունը վերածվեց աղքատ անհասկանալի մի պետության։ Օսմանյան հարուստ կայսրությանը Ատաթուրքը արաբատար գիրը փոխելով վերածվեց աղքատ և անգրագետ Թուրքիայի, որի պատմությունը անհասանելի այսօրվա թուրքերին, քանի որ այն կարդալու համար պետք է դիտապետել արաբերեն գրին։ Իսկ ինչ եղավ այն կապիտալը, որոնք հայկական 95 բանկեր ունեին։ Այն բանկերը, որտեղ շրջանառվում և պահվում էր հայկական արտադրողի և առևտրականի կապիտալը։ Ինչ եղավ ռուսական կապիտալը, որը փնտրում են ռուսական ակադեմիայի հայտնի գիտնականները։ Կարելի է ուղարկել եզրակացության գալ, որ Հայաստանի դեպքում կատարվել է ցեղասպանություն կապիտալի հափշտակության նպատակով։ Արտասահմանյան մամուլը գրում է այն մասին, թե Նյու-Յորքյան բանկը և ֆրանսիական ԱԿՍ-ի ֆինանսական ընկերությունը պետք է վերադարձնեն հայերի ապահովագրության գումարները։ Իսկ ինչ ապահովագրության վերադարձման մասին է խոսքը։ Ում ապահովագրության, դարասկզբի Օսմանյան կայսրության մեջ բնակվող Սնցոտիավոր ու աղքատ հայերի, որոնք պատկերված են դարասկզբի National Geographic կամ այլ պարբերականներում։ Ապահովագրում են իրենց ունեցվածքը հարուստները, բայց մի շատ կարևոր նշում պետք է անել, որ դարասկզբին ապահովագրական մեխանիզմը այսօրվա նման չէր։ Այսինքն չկար ապահովագրական գործակալ ոչ պայմանագիր։ Ապահովագրությամբ զբաղվում էին միայն առևտրական բանկերը, որոնք վերցնում էին իրենց վրա, ասենք, նավարկության անհաջողությունների ծախսերը և երաշխավորում նոր նավերի ծախսերը։ Առևտրական բանկերը ստեղծված են հենց առևտրական կապիտալից, այսինքն բանկի տերերը հենց առևտրականներն էին։ Ջանքի ապահովագրություն ասվածը 19-րդ դարում և 20-ի սկիզբը իրենից ներկայացնում են մասնավոր կապիտալի ապահովագրումը, այսինքն իրենից ներկայացնում է կապիտալի բաժանումը մի մասի, որը զերծ են մնում առևտրական շրջանառությունից և հարկերից, ինչպես այսօր Եվրոպայի բանկային հին համակարգ ունեցող երկրներում կյանքի ապահովագրություն հասկանում են հենց դա։ Վերջերս ես հայտնաբերել եմ, որ Ֆրանսիայում գտնվող մի քանի բանկեր, առանձնապես մեկը Բանկ Պոպուլյար անվանումով, դարասկզբի Պետերբուրգյան բանկ է։ Եվ շատերը նույնիսկ դարասկզբի Պետերբուրգյան բանկեր են։ Թե ինչպես են նրանք հայտնվել Ֆրանսիայում, դա ես չգիտեմ։ Չգիտեմ նաև, թե ինչ եղավ հայկական կապիտալը, ինչ եղան հայ գործարարները։ Նրանք հաստատ հենց այն 500 ականավոր գործիչների մեջ էին, որոնք սպանվեցին ապրիլի 24-ին։ Եվ 500-ը նույնիսկ կարելի ասեմ, որ պայմանական է։ Իսկ ինչ եղավ Բաքվի հայ նավթային մագնատների կապիտալը։ Չէ՞ որ դարասկզբին Բաքուն հայ օլիգարխ բուրժուազիայի ձեռքում էր, ինչպես կասեն Շիրվանզադեն։ Մենք այդ հարցը կուսումնասիրենք ապագայում։ Բայց հիմա մեզ հետաքրքրում է, թե ինչպես է կառուցված եղել հայկական առևտրատնտեսական մեխանիզմը, ինչպես է կառուցված այլ զարգացած
արդյունաբերական երկրների մեխանիզմները։ Նրա համար, որպեսզի ունենալ նոր սեփականը, որը թույլ կտա հզորանալ և թելադրել սեփականը այս գլոբալիզացվող աշխարհում։ Եթե նկատել եք աշխարհում կան գլոբալիզացվողներ և գլոբալիզացողներ, գլոբալիզացողներ և գլոբալիզացվողներ, հիմա մեր խնդիրն է անցնել երկրորդից առաջինին, այսինքն գլոբալիզացվողից գլոբալիզացնողի։ Ինչպես ասեցի, գլոբալիզացնում են ոչ նրանք, որոնք ունեն հարստություններ իրենց հողի վրա կամ ընդերքում, այլ նրանք, ովքեր կարողանում են կառավարել ինֆորմացիան, ստեղծել նորը, կարողանում են գտնել նոր դռներ աշխատանքից առաջացած տարբեր որակների բարիքները փոխելու ֆինանսական կապիտալի և նորից ինֆորմացիայի միջոցով ճիշտ կառավարել ֆինանսները։ Իմ ասացի ապացույցը Աֆրիկան է, որ ունի անսահման ընդերքի հարստություն, բայց Աֆրիկայից հարստանում է միայն Եվրոպայի մասնավոր կապիտալը, իսկ Աֆրիկայում ապրում են տկլոր և մահանում ժամտախտից։ Ես լինելով գործարար շատ կարիք ունեմ ունենալ ինֆորմացիա և կապել որևիցե մի երկրում։ Դա անհրաժեշտ է, որպեսզի ես կարողանամ իրացնել ապրանքը, փոխարինելով այն ֆինանսի, որը ինձ հնարավորություն կտա նորից հարստանալու և ներդնելու հայրենական նոր արտադրությունների մեջ։ Օրինակ ենթադրենք, եթե ես ունենա ինֆորմացիա, որ ասենք Հնդկաստանում կամ Չինաստանում կամ ի մարս, որտեղ օգտագործում են շատ քաղցրավենիք և թուլություն ունեն VIP լյուքս նշանների հետ, կգնեի հայկական քաղցր սուջուխը, ասենք մի գեղեցիկ տուփ կսարքեի, վրան կգրելով VIP, հետո նույն ինֆորմացիայի աղբյուրի օգնությամբ կիմանայի, որոնք են կարևոր VIP դիստրիբյուցիոն ցանցերը, կաբնվեր նրանց կոմերցիոն բաժնի հետ և կփորձեր վաճառել։ Հավատացեք, ֆրանսիացիները իրենց լյուքսը վաճառում են հենց այդպես, մի քանի տասնյակ անգամ գերազանցելով իրական արժեքից։ Կամ ենթադրենք, հնարավոր կլինի նույնիսկ հին ու ամպեր սովետական մեքենաները վաճառել Աֆրիկայում, եթե ես ժամանակին իմանայի, որ անգլախոս Աֆրիկան գլուխ է ջարդում որոշ տեսակի սովետական մեքենաների համար, այն պատճառով, որ դիմանում են շոկին և անհարթ ճանապարհներին, այդ դեպքում կարելի կլինի նույնիսկ վաճառել հայկական երազ ավտոմեքենան թափքի ծածկույթը մետաղից փոխարինելով բրեզենտի։ Իմ կապերը կարող են այնպիսի լինել, որ անտեսված Աֆրիկայի մի երկրի կարևորագույն որոշում ընդունող անձը կարողանա ապահովել իմ գործարանի մինիմա ապահովող իրացումը։ Սա են արել մեր խոճաները անցյալում և դրա վառ օրինակը սուրճն է։ Տնտեսության մեջ կազմակերպված և շարունակական պրոցեսները բերում են կայուն տնտեսական ցիկլերի, որը կնշանակի զարգացման։ Եթե ինֆորմացիան ժամանակին տեղ է հասնում, արտահանումը ապահովվում է, զգանշանակում է արտադրության շարունակական պրոցես։ Եվ միայն արտադրական շարունակական պրոցեսի ընթացքում է ձեռք բերվում որակ գին օպտիմալ միավորը, ապահովում աշխատանք, լցնում բյուջեն, ֆինանսավորում նորարարությունները, ուղիղ ֆինանսավորելով զարգացման գիտությունը, որը սնում է արդյունաբերությանը, զարգացման գիտությունը, որը սնում է արդյունաբերությանը նորարարությամբ և հարկերի միջոցով, ֆունդամենտալ գիտությունը, որը սնում է զարգացման գիտությունը։ Պատկերը պարզ է, միայն մեզ մնում է երկու հարց։ Որպեսզի այս ամենը անել, մեզ անհրաժեշտ է կապիտալ, իսկ մեր կապիտալը գողացել են և ոչ մեկը պերծնպես պարտ չի տալիս։ Վերջնական հաշվով բոլոր պարտքերը Հայաստանի վրա նստում են շատ թանկ և ավելի իջ դեր են տանում։ Ուրեմն մեզ պետք է գտնել կապիտալ կամ ստեղծել խոճայական կապիտալ, թե ինչպես, ես դրա մասին կասեմ քիչ հետո։ Հիմա արագ կտեսնենք, թե ինչպիսի տնտեսական ինֆորմացիոն կառուցվածքներ գոյություն ունեն աշխարհում և ինչպես է նրանք կառուցված։ Ես նրանց բաժանում եմ երեք խմբի։ Առաջին՝ ռազմահետախուզական, կառանձնացնենք երեք այսօր՝ Բրիտանիա, ԱՄՆ, Շվեդիա։ Ինստիտուցիոնալ պետական, կառանձնացնենք Ճապոնիան և Չինաստանին։ Ինստիտուցիոնալ հասարակական, այսօր կառանձնացնենք Ֆրանսիային և Գերմանիային։
Ինֆորմացիոն տնտեսական ինստիտուտներ ունեն նաև շատ այլ երկրներ. Թայվան, Սինգապուր, Սկանդինավիան երկրներ, Իտալիա, Հոլանդիա, Իսպանախոս երկրներ եւ այլն. Նաև նշեմ, որ կան երկրներ, որոնք սահմանափակում են իրենց գործունեությունը իրենց տարածաշրջանում եւ այն ավելի շատ համագործակցային պրոտեկցիոնիստ տարբերակ են, ինչպես Լատինական Ամերիկայի երկրները Մերկոսուրի շրջանակում։ Արագ ձեզ ներկայացնեմ այս երեք խմբերի տարբերությունը եւ կասեմ, թե ինչու նախկին խորհրդային պետությունները չունեն այն։ Բրիտանական ամբողջ տնտեսական էքսպանսիայի պատմությունը հիմնված է պետական հետախուզության վրա։ Ասենք, օրինակ, Թոմաս Կուկը եւ ընկերները ոչ ավելին, քան պետական հետախուզվել էին։ Այսպիսի պետական հետախուզություն կարելի ասել անում էին բոլոր գաղութարար երկրները, ինչպես նաեւ ռուսական կայսրությունը։ Բայց բրիտանացիների առանձնահատկությունը նրանում է, որ միայն նրանց մոտ է մինչև հիմա պահպանվել նույն սկզբունքները եւ ասես արդեն 20 տարի այս երկրում ինստիտուցիոնալ ոչինչ չի փոխվում։ ԱՄՆ-ի տարբերությունը միայն նրանում է, որ տնտեսական հետախուզությամբ լրտեսությամբ զբաղվում է ամերիկյան պաշտպանության բանակի սպան, այսինքն ամբողջ ինստիտուցիան բանակի ձեռքում է։ Այսինքն, եթե Հայաստանում տնտեսական միսիոներ եկել է օգնության, պետք է ենթադրել, որ ամերիկյան բանակը դեսանտ է իջեցրել։ Շվեդիան այս առումով տարբերվում է միևնույն ժամանակ բացառիկ հետաքրքիր ձևով է կազմակերպում այդ հետախուզությունը։ Շվեդական ձեռնարկությունները պարտադիր պետական համակարգից բարձավճարով դերսնում են լրտեսների, որոնք միևնույն ժամանակ լինելով պետական ծառայող կատարում են ձեռնարկության առաջադրանքները։ Սովետական միությունը նույնպես տնտեսական հետախուզական համակարգով էր աշխատում, ազգային անվտանգության հետախուզության օգնությամբ։ Սակայն այլևս գոյություն չունի։ Եվ ոչ մի հանրապետությունում, քանի որ տրամաբանորեն առաջինը այդ համակարգը փլուզվեց, բայց ոչ մի հանրապետությունում այն չի մնացել։ Փլուզվել է համակարգը և անհետացել է ինֆորմացիան։ Դուք արդեն քաջատեր եկեք, թե ինչ եղավ արդյունաբերական միավորների հետ խորհրդային միության փլուզումից հետո։ Չինաստանի վերջին տարիների արդյունաբերական բումը անհրաժեշտություն է մցրել, որ չինացիները ռեգիոնալ տարբերակով պետական ինստիտուցիոնալ կառույցներ համակարգեն արդյունաբերողներին օգնելու արտահանելու համար։ Հետպատերազմյան Ճապոնիայի տնտեսական հրաշքի պատճառը նիպոնների ժամանակակից ինտելիժանս էկոնոմիկ համակարգի որդեգրումն էր։ Հիշեցնեմ, որ Ճապոնիան պատերազմից հետո աղքատ եւ ավերված վիճակում էր։ Արդյունաբերական զարգացման նիպոնական հրաշքը ամենևին էլ Մարշալի պլանի հետ կապված չէ, ինչպես Գերմանիայինը նաեւ։ Ճապոնացիները 50-ականների հիմ վերեցին ժամանակակից տնտեսական ինֆորմացիոն ինտելիժանս էկոնոմիկ ամենակատարելագործված համակարգի։ Իսկ գերմանականը եւ ֆրանսիականը մեզ ամենահետաքրքրող համակարգերն են, քանզի այս երկրների համակարգերը հիմնված են քաղաքացիական հասարակության վրա, ինչպես Գերմանիայում, կամ սփյուռքի, ինչպես Ֆրանսիայում, որը ի միջալոց իր համար արհեստականորեն ստեղծում է սփյուռք։ Գերմանիայի տնտեսական ինֆորմացիոն համակարգի հայրը Գերմանիայի ֆեդերատիվ միասնության հայր Բիսմարկն է։ Եվ այս համակարգը, հասնելով Վեյմարի հանրապետությունը, արդյունաբերությամբ առաքտում է երրորդ Ռայխը, պատերազմի պարտությունը եւ նոր ֆեդերատիվ հանրապետության ստեղծումը, մինչեւ այսօր իր տնտեսական ինֆորմացիոն համակարգը մնացել է այլե անկախտելի։ Եվ այսօրվա գերմանական տնտեսական պերֆորմանսը հենց այս համակարգի գործն է։ Իհեսնեմ, որ չնայած բոլոր տեսակի ճգնաժամերին, Գերմանիան հաստատուն ձևով պահում է իր առևտրային բալանսի դրականաց հաշվեկշիռը եւ թելադրում Եվրոպայում։ Հիմա բոլորը եվրոպական ընտանեկով հաշվի են նստում նրա հետ, Գերմանիայի հետ, եւ սա միայն մի պատճառով, որովհետեւ մեծ Օտտո ֆոն Բիսմարկը հասկացել է, որ նման համակարգը պետք է կառուցել քաղաքացիական հասարակության, այսինքն Գերմանիայի ֆեդերատիվ հանրապետության քաղաքացիների, գերմանացիների հիմքի վրա։ Այս համակարգը հիմնված է արհեստավարժ միությունների,
profsoyuz sindikat tesakan al karutsneri masnaktsyam vor imichalus katarvume inknabugh arants kazmaketman yev miayn dra patjarov germanian himnahatak khandvelits heto fantastik aragutsyan verakanglovets iharke yes hamarumen vor germaniayi hajoghutsyan kapats e nayev petakan karutsvatski modele sakayn da aisorva teman che sakayn amenamayrakrkit u karutsovakan ashghatank ais hartsov arel en frantsiatsineri frantsiatsineri mot yevs irakanum petutsyan masnaktutyunne i skzbane kich e yaghel yev ayn karutsvel e masnavor enkerutyunneri miatsutyan ayl miutyunneri hashvin voronk stegtsel en irents hamakarkh frantsiayi arranznahatkutyunne kayanum e yerku hartsum vor institutsyannere bazmativ en yev bazmajugh yev informatsia bavakanin harust bayts amenakarevor arranznahatkutyunne ayn e vor frantsian khajalerum e khalkatsinerin aprel artasamanum գործունեություն ծավալել, կապի մեջը մտնում նրանց հետ ինստիտուցիոնալ մակարդակով։ Ինչպես օրինակ, մի ծիծաղելի օրինակ բերեմ, բայց շատ կարևոր օրինակ, Ռուսաստանում Կլուբ Ֆրանսը, ֆրանսացիները արտասահմանում շրջանակի մեջ, Ֆրանսիայի առևտրի պալատի ներկայացության օգնությամբ կազմակերպում է դասընթացներ, ինչպես չխախտվել կամ չկցվել տնտեսական գործունեության ժամանակ Ռուսաստանում։ Ժամանակին հատկացվում է ինֆորմացիա ձեռնարկությունների մասին, որոնց հետ իր քաղաքացիները կամ ձեռնարկությունները համագործակցում են։ Իհարկե, ֆրանսիական այս քաղաքականությունը գալիս է Աֆրիկայում եւ աշխարհում ծավալած տնտեսական գաղութարարությունից եւ ֆրանկոֆոնիայի քաղաքականությունից, սակայն այս սկզբունքը ծավալվել է ամբողջ աշխարհում եւ այն մեծ օգուտ է բերում Ֆրանսիային։ Երբ մեծ գյուտարար ֆիզիկոս Ֆերգյուսոնը հարցնում են, թե ինչու է էլեկտրակառուցում ստեղծող գյուտարարի տան այգու դուռը այդքան դժվարությամբ բացվում, միթե նա չի կարողանում նորեկել մի դուռ, նա պատասխանում է. «Կարիք չկա, որովհետև եթե դուք մտաք իմ տուն, իմ ջրորից հանեցիք 50 լիտր ջուր եւ հիմա օգտագործում եք այդ ջուրը»։ Պատկերացրեք, որ մենք ունենալով բնական պայմաններ, այսինքն հայկական սփյուռք եւ մի քանի այլ բարձր որակներ, ինչ կլիներ, եթե օգտագործենք Ֆերգյուսոնյան լծակի մեթոդը։ Հիմա մինչեւ անցնելը հաջորդ թեման, ես ուզենայի մի շատ կարևոր բանի մասին խոսել, կարճ, կամ ինչպես ասում են, հերքել այն ինֆորմացիան այս հարցի շուրջը, որը ձեզ տանջում է հոգեբանորեն եւ խանգարում առաջ մտածելուց։ Եվ եթե հիմա դուք դեմ չնետեք այն միտքը, որ Հայաստանը այսպես ասած բլոկադայի մեջ է, մենք իրար չենք հասկանա, եւ դու կմնաք նույն հարցության վրա առանց շարժվելու։ Հայաստանը բլոկադայի մեջ է արտահայտությունը հոգեբանական բլոկադա ստեղծելու համար, քանզի Հայաստանը բլոկադայի մեջ չէ եւ չի եղել։ Դրա վառապացույցը Հայաստանն է գտնվող էժանագին եւ անուրակ ապրանքներն, որոնք մենք գնում ենք թանկ գնելով, կյանքի համար անհրաժեշտություն ելնելով։ Բլոկադայի մեջ է Պետերբուրգը, որտեղ ոչինչ չկա ուտելու։ Ստացվում է, որ Հայաստանը այսպես ասած բլոկադայի մեջ չէ ներգրման համար, բայց արտահանման համար բլոկադայի մեջ է։ Հայաստան ներգրվող հնդկական միսը անցնելով ամբողջ օվկիանոսը հայտնվում է Հայաստանում եւ մաքսերը նրանց չեն խանգարում։ Իսկ ահա հայկական ապրանքին այդ ճշնամի մաքսերը չեն թողնում շունչ քաշել, ըն որում ուշադրություն դարձրեք, մեզ հրամցնում են, որ մաքսերը դնում են տրանզիտ պետությունները։ Ովքեր մի քիչ տեղյակ են միջազգային իրավունքից եւ կամ միջազգային առողջատնտեսական գործունեությամբ են զբաղվում, կարծում եմ ինձ հետ համաձայն կլինեն, որ միջազգային տնտեսական իրավունքը ավելի լավ է պաշտպանվում, քան մարդու իրավունքները։ Հիմքը առևտրական նավերի, նավարկությունների համար նախատեսված իրավունքն է, որը տարբեր ազգերի խոջաներին, առևտրականներին անհրաժեշտ է եղել եւ որը սկզբունքով է կարգավորվում պետությունների դիվանագիտությունը եւ տնտեսական քաղաքականությունը։ Ուշադրություն դարձրեք, որ տրանզիտ երկիրը իրավունք չունի բացելու արդեն զմրսած կոնտեյներ։ Այդ պատճառով է, որ մենք տեսնում ենք, թե ինչպես են կոնտրաբանդան կամ թանձրանյութերը բացահայտում միայն սահմանապահները։ Եթե ինչը չենք տեսել, որ այն բացահայտել տրանզիտ երկիրը, ուրեմն
Սա նշանակում է, որ սևծովյան համագործակցության շրջանակներում պայմանագիր կնքած տրանզիտ երկիր Վրաստանը խնդիր չի ծառայում։ Իրանը նույնպես, Թուրքիան նույնպես։ Թուրքիայի սահմանները փակ չեն։ Հայաստանի համար փակ չեն Թուրքիայի սահմանները։ Քանի որ մի քանի կիլոմետր հեռու Վրաստանից կարելի անխնդիր տեղափոխել ապրանք։ Ինչու Թուրքիայի ապրանք չի տեղափոխվում, պատճառը պարզ է։ Ամենամոտ տրանսպորտային ինֆրաստրուկտուրան գտնվում է ավելի քան 1000 կիլոմետր հեռու Դարդանելի և Բոսֆորի մոտ, իսկ փոթին 200-ը։ Բացի դրանից Թուրքիան բարձր ռիսկայնության երկիր է համարվում առևտրական ապահովագրողների կողմից։ Մնում է միայն Ադրբեջանի հարցը, բայց տեսականորեն Ադրբեջանով էլ հնարավոր է տրանզիտ, եթե ենթադրաբար Հայաստանում արտադրված ապրանքը, ասենք, փաթեթավորվեր կամ հավաքվեր Վրաստանում և գնա ինչպես վրացական ապրանք։ Հայաստանում ժամանակ առ ժամանակ հայտնվում է ադրբեջանական ապրանքներ իրականում, բայց մենք տեղյակ չենք լինում դրա մասին։ Ուրեմն ստացվում է այսպես. Հայաստանի արտահանման քիչ լինելու, այսինքն առևտրական բալանսի ներկրում արտահանում բացասական մեծ տարբերության ցուցանիշի երկու պատճառներ կան։ Առաջինը քիչ անմրցունակ արտադրություն, որակին համապատասխանությամբ։ Միայն սննդի վրա հիմնված արդյունաբերություն, սնունդ արտադրում են, գիտեք, նաև Աֆրիկայում և բավականին հաջող։ Երկրորդ, արտահանման համար բարձրորդ վիճակ, խաբերություն, կոռուպցիա, անհավասարություն և այլն։ Բայց կա ևս մի բան, որ ես կհամարեի երրորդ կետ, ու շատ կարևոր, դա առևտրական կապիտալի չգոյությունն է և շրջանառվող կապիտալի կենտրոնացումը։ Բայց ավելի վատն այն է, որ այդ կապիտալը չի շրջանառվում ամբողջությամբ Հայաստանում, այլ անմիջապես դուրս է գալիս արտասահմանյան բանկ։ Այսինքն ստացվում է, որ Սփյուռքի ուղարկված միլիարդավոր տրանզիտները գումարներով Հայաստանում վերածվում են մեծամասամբ ներկրված ապրանքի ու դուրս գալիս երկրից կամ կենտրոնանում մի քանի տեղ, որը կամ անմիջապես հանվում է դուրս, կամ վերածվում, ասենք, ներկրված ավտոմեքենայի։ Պետք է հաշվել նաև կառավարության վերցված միլիոնավոր դոլարները, որոնք ծառանում են Հալկատուի գզին։ Հայաստանը այս առումով դատապարտված է և նմանվում է անտակ դույլին, ինչքան էլ լեսնես չի լցվելու։ Եվ ես ձեզ ասացի, որ մեզ պետք է գործիք մոռացա բացատրել, որ ընդհանրապես ցանկացած գործիք, նույնիսկ ամենապրիմիտիվ գործիքը բաղկացած է երկու մասից. Աշխատող մաս և հենման մաս, հենման կետ, կամ լծակ, ինչպես ուզում եք այն անվանեք, սա երկրաչափական օրինաչափություն է, աքսիոմա ֆիզիկայի մեջ, կամ հակառակը, եթե ուզում եք, նաև ցանկացած ձեռքի գործիքի, նույնիսկ խոհարարական գործիքների, աշխատող մաս և հենվող մաս։ Տնտեսությունը նույնպես աշխատում է այդ դրույթով, որովհետև սա ենս, մի մեծ գործիք է։ Մնում է այդ գործիքը այնպիսի ճշգրտությամբ սարքել, որ այն դիմանա երկար և լինի արդյունավետ իր աշխատանքի ընթացքում։ Մենք իմացանք էկոնոմիկ ինտելիջանսի կարևորագույն դրի մասին տնտեսության մեջ, սակայն այն իր հնարավոր արդյունքը կտա միայն կազմակերպված արդյունաբերության շրջանակում։ Ես ձեզ ասացի, որ իմ կարծիքով մենք պետք է վերցնենք գերմանական և ֆրանսիական մոդելից մասեր, միայն մի պատճառով, որ այն գործոնները, որ ունի Հայաստանի և հայ իրականության ներկապահը, ավելի մոտ է այս երկու համակարգերին, քանի որ առաջինը հենված է քաղաքացիական հասարակության և երկրորդը Սփյուռքի վրա։ Առաջին պատճառը այն է, որ Հայաստանի պետական կառուցվածքը այնպիսին է, որ երբևիցե ոչ մի կառավարություն չի կարողանալու կազմակերպել նորմալ արդյունաբերություն։ Դա նախատեսված է եղել սովետական միությունը քրիզողների կողմից, և երբ մենք ընտրում էինք անկախացում, ոչ մեկը չէր հարցում, իսկ ինչպիսի պետական կառուցվածք։ Բայց քանի որ պետական կառուցվածքը փոխելու մասին հիմա խոսելը անիմաստ է և անարդյունավետ, կլինի շատ այլ գործոններից ելնելով, մենք կկենտրոնանանք գործիքի երկրորդ մասի վրա, որը կօգնի մեզ ստեղծելու, առաջին մասը մենք արդեն անցանք, դա ինտելիգենս էկոնոմիկն է, և երկրորդ մասի վրա, որը կօգնի մեզ ստեղծելու կազմակերպված արդյունաբերություն և նաև գյուղատնտեսություն։
Հայաստանում գերակայում է ձեռնարկության մեկ ձև. Մեկ մարդու ձեռնարկություն. Կամ մի ընտանիքի ձեռնարկություն. Այս տիպի ձեռնարկություններ ունենալը վաղ չի իրականում. Սակայն փաստը, որ բացակայում են այլ կառուցվածքի ձեռնարկություններ, կանգնեցնում են տնտեսական առաջընթացին. Օրինակ, հայկական բորսայում դեպոզիտարիում փայատիրական բաժնետոմսերով ձեռնարկությունների քանակությունը մատների վրա նույնիսկ չես հաշվի. Այնպիսի ձեռնարկություն, ինչպիսին Արմավյան էր, դատարացրեց իր գործունեությունը միայն մեկ մարդու ձեռնարկության լինելու պատճառով. Հասել ռիսկը. Այս հարցով պետք է նշեմ նաև, որ նոր ստեղծվող մանր ավիափոխադրողներին բոլորին առանց բացառության սպասվում է առաջողություն, որովհետև այսօրվա ավիատրանսպորտային շուկայում դիմանում են միայն բազմուղերթ, մեծ հաճախականություն ունեցող և մեծ ավիահամագործակցության խմբերի մեջ գտնվող փոխադրողները, օրինակ ավստրիականը Starlines դաշնության մեջ է, չեխականը Skyteam դաշնության մեջ է, դուք այդ արյավներով եք եկել։ Բայց իմ երկու թված ձեռնարկությունները նաև խոշոր բաժնետիրական ընկերություններ են, որոնց բաժնետերերն են այդ երկրի քաղաքացիները։ Քանի որ մենք զրկված ենք այսպիսի բախտից, մեզ մնում է միայն մի բան՝ ծնել նոր մոդելի ձեռնարկություն։ Այնպիսի ձեռնարկություն, որի մասնակիցները լինեն Հայաստանի քաղաքացիական հասարակությունը, Հայաստանի քաղաքացիները և հայկական սփյուռքը։ Բայց միևնույն ժամանակ այնպես, որ կազմակերպելու անհրաժեշտություն չլինի, այլ լինի ինքնաբուխ, հակառակ դեպքում անհաջողությունը ապահովված է։ Մի ուրիշ շատ կարևոր բան, ցանկացած ձեռնարկություն, եթե բանկային երաշխավորություն կամ կապիտալի երաշխավորություն չի ունենում, չի կարողանում արագ զարգանալ և առաջացած ռիսկերից արագ կորցանվում է։ Ինչ է կապիտալի երաշխավորումը։ Հայկական խոջական կապիտալի ամենակարևոր գործը երաշխավորելն է, կամ ինչպես հիմա կասենք, ապահովագրելը։ Այսինքն, երբ առևտրական շարասյունը կորցնում է մեկ կամ երկու նավ ծովահենների կամ եղանակի պատճառով, այդ խոջական կապիտալը տրամադրում է միջոցներ, որպեսզի առևտրական ձեռնարկությունը ձեռք բերի հաջորդ նավը և ապրանքների խմբականակը, որի հաջողության դեպքում կորստը կփակվի։ Այսինքն, ռիսկը չի սպանի ընդհանուր գործը և պտուտակը կշարունակվի պտտվել, կարճ ասած հայրիկություն էր անում ի տարբերություն օտար կապիտալի, որը պարտք է տրվում միայն արագ և մաքսիմում օգուտ քամելու կամ այլ օգուտներ քամելու մտադրությամբ։ Հիշեցնեմ, որ խոջական կապիտալը առևտրական ձեռնարկությունների ընդհանուր կապիտալի բանկն է։ Այս խոջական կապիտալը առաջացել է ինքնաբուխ, երբ առևտրական արդյունաբերող փոխադրող կապի մեջ բոլորի շահերի ձելնելով անհրաժեշտություն է լինում ունենալ միացյալ ֆինանսական համակարգ։ Սակայն մինչև ֆինանսական համակարգը պետք է ունենալ առևտրական արդյունաբերող դիստրիբյուցիոն ցանց ֆունկցիոնալ համակարգը, որը նույնպես պետք է լինի ինքնաբուխ։ Աշխարհը անընդհատ փոփոխվում է ցիկլերով, և ցանկացած փոփոխությունը հետ բերում է նոր ձևեր, ֆորմաներ, օրինակ ճգնաժամի ապոգեայից ցնկացած ձեռնարկությունները, որոնք վերապրեցին, ստացան այլ ձև, այլ բովանդակություն։ Ֆրանսիայում օրինակ ցնկացած էլեկտրարարի գործարանը իր պարտքերով վերցրեցին գործարանի աշխատողները, և ժամանակավորապես զիջելով աշխատանքի և ժամանակի դիմաց ստացված միջոցները, որ ուղիղ ազդեցություն նրանք զիջում են աշխատանքի և ժամանակի դիմաց ստացված միջոցները, իսկ այդ միջոցները ուղիղ ազդեցություն ունեին գնագոյացման վրա, կարողացան ստանալ որակ կին հարաբերությամբ մրցակցող ապրանք, որի իրացման հաջողությունից ստացված միջոցների շնորհիվ կարողացան ստանալ նոր որակի ավելի թանկարժեք արտադրանք և որի համար պետք էր ավելի քիչ աշխատել։ Այսինքն, աշխատանքի կազմակերպման նոր պրոցես։ Արդյունքում ձեռնարկությունը շարունակում է լողալ համաշխարհային տնտեսության հորձանուտում։ Ֆրանսիայում աշխատանքի գինը թանկ է, Հայաստան ունի բնականին տրամաբանական առավելություն,
աշխատանքի գինեյժանը, այն շատ անգամ հավասարվում է Չինաստանի ամենաղքատ ռեգիոնների աշխատավարձին։ Այս մոդելը, որը գործնականում գոյություն ունի, նորություն չէ, եւ այս մոդելի նման այլ մոդելների տեսություններ ունեն շատ հեղինակներ աշխարհում։ Սակայն մենք հետաքրքրում է այն մոդելը, որը կադապտանա հայկական իրականությանը եւ իր մեջ կներառի արդի խնդիրները, խնդիրները, որոնք ես տվեցի։ Մեր հայրենակիցներից մեկը Սփյուռքում անկախ իրենից ինքնաբուխ ստեղծել է հայկական իրականության համապատասխանող ձեռնարկության մոդելի մինի տարբերակ։ Ֆրանսիայից Հայաստան պապական գյուղ այցելության ժամանակ նրան է դիմում հարևան գյուղատնտեսը, որը նրանից խնդրում է իր տնտեսության զարգացման համար գումար, բայց փոխարենը խոստում է հատկացնել երկու փետակ։ Հետևաբար փետակի ստացված բարիկը տալ իրեն իր հայրենակցին փոխհատուցման կարգով, այսինքն նա չի կարողանալու վերադարձնել գումարը, բայց դատերը փետակի արտադրանքը հատկացնելու է իր հայրենակցին։ Առաջարկը հետաքրքիր է, քանի որ օտար հողում հայրենական պապական գյուղի բարիկները թանկ արժեն։ Այսպիսով մեզ Թուրքի հայրենակիցը դառնում է երկու փետակի փայատեր, մի քանի 100 եվրոյի դիմաց, իսկ գյուղատնտեսը դրա շնորհիվ իր տնտեսությունը մեծացնում է։ Փետակի ստացված մեղրը մեր հայրենակիցը ստանում է հաճույքով օգտագործում և հյուրասիմ։ Սակայն քանի որ երկու փետակի մեղրը մեկ ընտանիքի համար շատ է, որոշում են վաճառել իր ներդրածը վերադարձնելու նպատակով։ Այս որում միայն համայնքում և խանութի գներից մի քանի անգամ թանկիակ է մեղրը որակով։ Հաջորդ տարի իր պատվիրատուները նրանից պահանջում են նույն քանակությամբ մեղր և հայտնվում են նոր պատվիրատուններ նաև։ Մեր հայրենակիցը գալիս է գյուղատնտեսի մոտ ավելի շատ մեղը գնելու նպատակով։ Գյուղատնտեսը նորից խնդրում է նրանից ներդրում, ավելացնելով ևս երկու փետակ։ Գործերը ասես հաջող են ընթանում, և երրորդ տարին հայրենակիցը ավելի մեծ պատվիրով գալիս է գնելու մի քանի անգամ շատ փայաբաժին, բայց գյուղատնտեսը նրան տեղեկացնում է, որ արդեն իր նման փայաբաժին ունեցողները մեղրի հարցով, մեղրի գործում շատ կան Եվրոպայի տարբեր քաղաքներում, և հիմա նա աշխատում է բազմաթիվ փայատերի հետ և առաջարկում է նոր բիզնես՝ 5 ծիրանի ծառ ի նոր ծիրանի այգում։ Արդյունաբերության մեջ նման մոդելի կիրառման համար անհրաժեշտ է մի շատ կարևոր նախապայմա՝ աշխատանքի արժևորումը փայատերության սկզբունքով։ Այս դեպքում փայատերը ոչ միայն ներդնողը, այլև աշխատողը։ Աշխատանքը ոչ թե վարձվում է, այլ գնահատվում ինչպես փայատիրական կապիտալ, ներդրում։ Միայն այս դեպքում հնարավոր է ունենալ ամուր ձեռնարկություն, որակով և մրցունակ արտադրանք, քանի որ արտադրության հաջողությունը կախված է աշխատանքի կառավարումից։ Աշխատողը շահագրգռված է, քանի որ ինքն է տերը և պատրաստ է ներդնել մաքսիմալ իր էներգիան։ Շահագրգռված է նաև փայատեր արտահանողը, սա հոգեբանական կարևոր ստիմուլ է։ Փայատեր արտահանողը, օգտվելով Economic Intelligence Information համակարգից, իրացնում է ռելեն, կոշիկը կամ ծիրանը, քանի որ նույն եղանակով չի արտադրվում և սպառվում ծիրանը, կոշիկը կամ էլեկտրական ռելեն։ Արդյունաբերության համար մենք կվերցնենք ֆրանսիական էլեկտրալարի գործարանի օրինակը և կամուսնացնենք մեր հայրենակցի և գյուղատնտեսի մոդելի հետ։ Ստացվեց հետաքրքիր ձեռնարկության մոդել։ Փայատեր հայրենակիցը երաշխավորում է ռիսկը, այսինքն հնարավոր կորստի դեպքում վերաֆինանսավորում, ապահովելով տնտեսական շարունակական պրոցեսը։ Փայատեր հայրենակիցը նաև արտահանողն է, նա օգտվում է Intelligence Economic Information Bank-ից արտահանելու համար։ Մյուս կողմից աշխատողը իր աշխատանքի միջոցով բարձրացնում է արդյունաբերական պոտենցիալը, ասենք կարող է լինել 100 կամ 1000 փայատեր արտահանող և 10 կամ 100 աշխատող։ Ես կգնեցի փայատեր արտահանող, որտեղ կգնում է արտահանման ֆունկցիան կատարում է փայատերը,
Այսինքն 1000 անգամ 1000 հոգի վաճառում է արտասահման, իսկ աշխատողը 100-ն էլ բավական է արտադրության համար, ենթադրաբար։ Տեսնեք, թե ինչպիսի հավանականությամբ կարող է արտահանվել արտադրանքը, երբ կա 1000 արտահանող փայատեր և սպառող միաժամանակ։ Եվս մի կարևոր դրույթ, փայը այս ձեռնարկության դեպքում չի կարող վաճառվել, այն դադարում է գոյություն ունենալուց այն պահից, երբ փայատերը դադարում է մասնակցել, կամ սկսվում է այն պահից, երբ ինչ-որ մեկը սկսում է մասնակցել։ Սա շատ կարևոր դրույթ է, որը ապահովագրում է ձեռնարկությունը վերադառնալուց մեկ մարդու ձեռնարկության։ Այսպիսի ձեռնարկությունը ապագայի ձեռնարկությունն է, այն ապահովում է տնտեսության կայունությունը, ստեղծում սոցիալական արդարություն, բացի դրանից ստեղծում սեփական խոջայական կապիտալ։ Այս ձեռնարկության մոդելը հնարածին չէ, այն գոյություն ունի աշխարհում։ Աշխարհում այսպիսի ձեռնարկություններ կան, և շատ հեղինակներ գրում են այս մոդելի մասին, ինչու սրա մասին ինֆորմացիա չկա, և երևի ձեզանից շատերը չեն լսել նրա մասին։ Պատճառը մեկն է, ձեռնարկության տնտեսական մոդելի այս ձևը համաշխարհային բանկի վարկային քաղաքականության թշնամին է, քանի որ այն ստեղծում է ֆինանսապես անկախ տնտեսություն, ունենալով սեփական կապիտալ, ֆինանսավորման ռիսկի ապահովագրման աղբյուր, որը նշանակում է չընդարկվել պայմանների, այլ ստեղծել պայմաններ։ Ստեղծում են պայմանները նրանք, ովքեր հասկանում են կատարվող փոփոխությունները և պտտում առագաստները դեպի կամողության։ Այս տնտեսության հիմունքները ապագայում գլոբալիզացնելու են գլոբալիզացվող աշխարհը և նրան գլոբալիզացնողներին, և գլոբալիզացող են դառնալու այն երկրները կամ խմբերը, որոնք ժամանակին զգալու են քամու փոփոխությունը։ Սկզբունքորեն սա է տեքստը, սակայն նաև ավելացած է մի փոքր բացատրություն, որ այնուհետև համված էր վերաբերվող այն համակարգին, որ օգտագործում է համաշխարհային բանկը կապիտալը անջատել է։ Հա, այդտեղ տեքստը էս է։ Այս միրոպը